Ցուցադրական գումարտակային մարտավարամասնագիտական զորավարության մեկնարկից առաջ անձնակազմին առաջադրված խնդիրների, սցենարի, ստորաբաժանման տարբեր օղակների գործողությունների վերաբերյալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանին զեկուցեցին ինժեներական զորքերի պետ, վարչության պետ, գնդապետ Կարեն Աբրահամյանը, ինժեներասակրավորային զորամասի հրամանատար գնդապետ Աշոտ Ղազարյանը, գումարտակի հրամանատար փոխգնդապետ Արմեն Մանուկյանը։ Յուրաքանչյուր ուսումնական փուլի ընթացքում զորատեսակի ստորաբաժանումների մասնակցությամբ անցկացվող նմանաբանույթ զորավարժությունների գլխավոր նպատակն է ստուգել անձնակազմի մարտունակության և մասնագիտական պատրաստության, ինչպես նաև ինժեներասակրավորային միջոցների սարքինության աստիճանը, վարժադաշտում, հմուտ ու գրագետ գործելու ունակությունը։ Այդ աստիճանի վերջնական գնահատականը զինված ուժերի հրամկազմի կողմից տրվում է արդյունքների ամփոփման ժամանակ, երբ հայտնաբերված թերությունների վերաբերյալ տրվում են հստակ հանձնարարականներ և նախանշվում առաջիկա ծրագրերը։ Ըստ զորավարժության սցենարի, յուրային գործողություններ ձեռնարկած հակառակորդի ստորաբաժանումները մխրճվում են յուրայինների պաշտպանության ներքո գտնվող շրջան Վաշտի Հենակետի խորությամբ։ Անհապաղ հետևում է համապատասխան ազդանշանը և հակառակորդի առաջխաղացումը կանխարգելելու նպատակով գումարտակի ինժեներասակրավորային Վաշտի ստորաբաժանումը նախապատրաստում և իրականացնում է կամրջի պայթեցում։ Այնուհետև ականապատման բնագիծը դուրս գալիս բանակային զորամիավորման արգելափակման շարժական ջոկատը, առաջադրված խնդիրների կատարման շրջան են շարժվում գնդի հողափոր մեքենաները։ Այդ մեքենաները նախատեսված են փոսորակների փորման և բուլդոզերային աշխատանքների կատարման համար։ Հետևում է հերթական ազդանշանը և շարասյունային ուղու սարքավորման շրջան է դուրս գալիս ճանապարհադիրը, որը նախատեսված է մարտական գործողությունների ժամանակ շարասյունային ուղիների սարքավորման, ռազմական ճանապարհների նախապատրաստման և սպասարկման աշխատանքների համար։ Այնուհետև, ըստ զորավարժության պլանի, մարտական խնդիրների կատարման շրջան են ելնում ինժեներական արգելաբացման մեքենան և մեխանիզացված կամրջի լրակազմը։ Գումարտակի ինժեներասակրավորային Վաշտի դասակի ուժերով պայմանական հակառակորդի հակատանկային ականադաշտում պայթեցման եղանակով իրականացվում է անցումների բացում, ականազերծման միջոցների կիրառմամբ։ Զորատեսակն անչափ կարևոր նշանակություն ունի մեր երկրի պաշտպանունակության համար, ուստի ինժեներական ստորաբաժանումների մասնագիտական պատրաստվածության և մարտունակության աստիճանը պետք է շարունակ կատարելագործվի։